Իսկ գուցե ես գումար չունեմ, չգնամ առաջ, պայքարիր ու կհասնես, պայքարիր ու կհասնես։ Ու դու այնքան ազնիվ էիր, այնքան սենց աչկերդ արցունքով ու ջղայնությամբ էլի։ Ես ընդհանրապես պահանջում եմ արդարություն։ Շատ երկար մեծ մատիտներ կար, բոլոր մատիտները ջարդում էին իրենց մեջքին։ 3 րոպեում դու կամ պիտի հաղթես, կամ պիտի պարտվես։ Եթե չլինի երաժշտությունը, ես կմահանամ։ Բնականաբար են, որ դու կոտրվում ես, ընկճվում ես, այդ անարդարության մեկա միա ճիչկա քո ներսում։ Այդ հաղթանակը գրկած ես քնել եմ ողջ գիշեր։ Ինքը իմ երեխան էր, որին ես ծննդա բերեցի, բեմը, որին ես գրեցի 9 ամիս ու 9 ամսվա 3 ամիսը ես ուրիշ աշխարհում էի։ Ես ուզում եմ հերոստատիցը կոտրեի, կոտրեի։ Ես մեր արտանում եմ ու չեմ կարողանում քայլել։ Բայց ուզում եմ նուրբ շոշափեմ։ Ես սիրում եմ քո այդ կոկիկությունը, գիտես։ Ես եղել եմ շատ հրապուրված, ոչ թե ես եմ լացացրել հանդիսատեսին, այլ հազար հոգանոց հանդիսատեսը ինձ է լացացրել։ Այ, ոչ մեկ չգիտի սրա մասին։ Աղմուկ, արձագանք ուներ։ Հայաստան, Հայաստան, Հայաստան,